Ողջույն, Realpolitikն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Միջազգային ճգնաժամերի խմբի փոխնախագահին, Եվրոպայի բաժնի պատասխանատուին, Ալեն Դելետրոին. Good afternoon, Mr. Deletro. I just want to start with a question. How would you describe the current state? Պարո Դելետրո, ինչպես կգնահատեիք ներկայիս ստեղծված իրավիճակը Հարավային Կովկասի երեք երկրներում։ Նկատի ունեմ թե ներքին, թե արտաքին քաղաքականության հարթությունը։ Three countries of South Caucasus. Well, I think in the South Caucasus now. Կարծում եմ, եթե վերցնելու լինենք Հարավային Կովկասի երեք երկրները, մենք այստեղ բոլորովին տարբեր դինամիկա ունենք։ Դժբախտաբար դրանցից ոչ մեկը դրական չէ տարածաշրջանի համար։ I would say in Georgia the situation now is unsatisfactory. Վրաստանում իրավիճակը անբավարար է։ Սակայն այստեղ մենք չենք ակնկալում բռնության կամ ռազմական արկածախնդրության նոր ալիքի Հարավային Օսիայի եւ Աբխազիայի հետ բաժանման գծերի երկայնքով։ Եթե խոսենք Հայաստանի եւ Ադրբեջանի Ղարաբաղյան հակամարտության մասին, մենք ամենամտահոգն ենք այստեղ։ Well, as I said in Georgia, we think it is unsatisfactory. Վրաստանում զինադադարը չծնեց հավիտենական խաղաղություն, բայց իրավիճակը կայուն է։ But for the moment the situation is stable. Here on the contrary, the status Իսկ այստեղ ստատուս քվոն կարելի է բավարար գնահատել։ Սակայն իրավիճակն ավելի բռնկուն է, քան նախկինում էր։ We have seen the level of and the number of incidents. Հրադադարի գծում միջադեպերի թիվն աճում է։ Այս տարի անգամ քաղաքացիական անձինք են զոհվել, ինչին երկար ժամանակ ականատես չէինք եղել։ Which is a new trend. It had never happened since. Որքանով եք բարձր գնահատում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պատերազմի վերսկսման հնարավորությունն այդ դեպքում։ This is a very difficult question to answer. Այս հարցին շատ դժվար է պատասխանել։ Մենք հավատում ենք, որ թե Բաքվում, թե Երևանում ու Ստեփանակերտում սառը գլխով մարդիկ մնացել են, ովքեր չեն վտանգի իրենց երկրների տնտեսական զարգացումը, որն այժմ առկա է, սկսելով ինչ-որ ռազմական արկածախնդրություն Ղարաբաղում։ For any military adventure in Karabakh, this is my assessment, I think. Սա իմ գնահատականն է։ Կարծում եմ մենք գործ ունենք պատասխանատու առաջնորդների հետ, ովքեր շատ էմոցիոնալ չեն։ Around the Karabakh conflict are two things. First, that one of these. Սակայն մենք Ղարաբաղյան խնդրում վախենում ենք հետևյալ երկու բաներից։ Առաջինն այն է, որ այն միջադեպերը, որոնք տեղի են ունենում հրադադարի գծի երկայնքով, դուրս կգան վերահսկողությունից։ Կողմերը կարող են փորձել ցույց տալ, որ կարող են պատասխանել, եւ դա կարող է վերաճել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ամբողջական պատերազմի։ Երկրորդ բանը, ինչից վախենում ենք, Ադրբեջանի հռետորաբանությունն է։ Նախագահ Ալիևը բազմիցս հստակորեն հրապարակավ հայտարարել է, որ եթե բանակցային գործընթացում առաջընթաց չգրանցվի, իրենք կդիմեն ռազմական տարբերակին։ If there is no way to make progress around the negotiation table. Սա է պատճառը, որ ինչպես գիտեք, Ադրբեջանը մեծ գումարներ է ծախսում ռազմական ոլորտի վրա, ինչը Հարավային Կովկասում ստեղծել է բավականին բարդ մի իրավիճակ, երբ գործ ունենք նոր տարածաշրջանային սպառազինությունների մրցավազքի հետ։ So I mean if you put these two elements. Եվ եթե այս երկու տարրերը միասին են դիտարկում, շատ մտահոգիչ իրավիճակ է ստեղծվում։ Հաջորդ մտահոգությունն էլ կապված է Մինսկի խմբի հետ։ Դուք տեսնում եք, որ առանձնապես առաջընթաց չի արձանագրվում։ And how would you define or how would you assess the Russia's role? Իսկ ինչպես կգնահատեք Ռուսաստանի դերը հակամարտության կարգավորման մեջ, որովհետև Մինսկի խմբում այդ երկիրը շատ եզակի դերակատարում ունի։ France and the US agree. Թե Ֆրանսիան, թե Միացյալ Նահանգները համաձայնվել են տալ այդ հատուկ դերակատարությունը Մոսկվային։ Role to Moscow. How would you define and how would you evaluate the role of Russia? Հատկապես վերջին տարիներին, երբ մենք ունեցանք Մայնդորֆյան հռչակագիրը եւ Մեդվեդևի միջնորդությամբ բազմաթիվ հանդիպումներ երկու նախագահների միջև։ So many meetings between presidents of Armenia and Azerbaijan. How would you define this? Well, I think Russia is definitely the one power. Կարծում եմ Ռուսաստանը միանշանակային երկիրն է, որը կարող է իհարկե ոչ միայնակ ամենամեծ ճնշումը գործադրել այս հակամարտության խաղաղ կարգավորման համար։ Եվ ես կարծում եմ, որ նախագահ Մեդվեդևը հսկայական ջանքեր է գործադրել այս ուղղությամբ։ Իսկ ինչու Ռուսաստանի միջնորդությունը ոչ մի կերպ հաջողության չի հասնում։ Because I think Որովհետև ըստիս Բաքվի եւ Երևանի դիրքորոշումները շատ տարբեր են։
So, this is not a place where you could... Սա այնտեղը չէ, որտեղ կարող ես խաղաղությունը փաթաթել կողմերին։ Middle East, for instance, Azerbaijan came up with a new Միևնույն ժամանակ Ադրբեջանը Կազանում նոր կետեր առաջ քաշեց, ինչը Հայաստանի կողմից մերժվեց, իսկ Ռուսաստանը չկարողացավ մերձեցնել կողմերի դիրքորոշումները։ Russia was not able to make them come together. Well, first of all, if you ask me about the role of Russia, I will Yes, come please. to that afterwards. Կարծում եմ Ռուսաստանի դիրքորոշումը չափազանց կենտրոնացած է այն բանի վրա, թե ինչի է ուզում հասնել նախագահ Մեդվեդևը։ Ըստ իս նա ձգտում էր հասնել որոշակի արտաքին քաղաքական հաջողության ԱՊՀ տարածքում։ Եվ ակնհայտ էր, որ այժմ, երբ արդեն հայտարարվել է, որ Պուտինը վերադառնալու է հաջորդ տարի կամ առնվազն առաջադրվելու է նախագահի թեկնածու, Մեդվեդևն այլևս չի ունենա այդ քաղաքական հաջողությունը։ Will be running for president. He will not have this political success. Now what happens? And what is going to happen? Եվ ինչ է լինելու կարգավորման գործընթացի հետ այս ժամանակահատվածում։ It's very bad. Ես համարում եմ, որ դա շատ վատ է։ Մյուս կողմից նախագահ Սարկոզի այցից հետո հուսով եմ, որ Մինսկի խմբի 3 համանախագահները համաձայնության կգան այս հակամարտության կարգավորման անհրաժեշտության առումով։ To agree on the necessity to resolve these conflicts. Եվ իմ կարծիքով նոր միջազգային ձևաչափը կարող է դրական լինել այդ իմաստով։ So you think that Russia is changed and Russia wants to Փաստորեն կարծում եք, որ Ռուսաստանը փոխվել է եւ ուզում է տեսնել այս հակամարտությունը կարգավորված։ And a lot of Չէ՞ որ բազմաթիվ փորձագետներ գնահատում են, որ այդ երկրի շահերից չի բխում խաղաղ լուծումը։ Ես չէի համաձայնվի։ Okay. I think Ըստ իս այն տարիները, երբ Ռուսաստանը ձգտում էր ԱՊՀ տարածքում եղած որոշ կոնֆլիկտներ կենտրոնի պահել իր ազդեցությունը պահպանելու համար, թերևս ավարտվել է։ Գուցե ողջ ամբողջությամբ եւ ոչ ամենուրեք, բայց կարծում եմ կոնկրետ Ղարաբաղում Ռուսաստանի շահերից այլևս չի բխում կոնֆլիկտը տակ պահելը։ Մինչ այդ դուք հարցնում եք Ռուսաստանի լծակների մասին Բաքվի վրա։ Իմ կարծիքով Ռուսաստանը բազմաթիվ լծակներ ունի Հայաստանի վրա, բայց շատ ավելի քիչ Ադրբեջանի վրա։ Դուք կարող եք փաստարկ բերել, որ մյուս երկու համանախագահները, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ունեն այդ լծակները։ Ուստի իմ համոզմամբ դրական կլինի, եթե բոլոր 3 համանախագահները հայտարարեն, որ մենք դա պետք է լուծենք հիմա, քանի դեռ տարածաշրջանը նոր խնդիրների առաջ չի հայտնվել։ Մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ Իրանում նախորդ ընտրություններից հետո։ Մենք տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում արաբական աշխարհում։ You remember probably at the last meeting of the Դուք հավանաբար հիշում եք, որ ՀԱՊԿ վերջին գագաթնաժողովի բացման ժամանակ նախագահ Մեդվեդևը հայտարարեց, որ արաբական հեղափոխությունները մեծ խնդիր են տարածաշրջանի համար։ Հատկապես, որ ներկայումս ԱՊՀ տարածքում եղած վարչակարգերն առանձնապես չեն տարբերվում արաբական աշխարհում եղածներից։ Ուստի այս համատեքստում ես կպնդեի, որ 3 երկրները շահագրգռված են Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման մեջ։ So what's going to be Ըստ ձեզ ինչպիսին կարող է լինել Ֆրանսիայի հետագա դերակատարումը կարգավորման գործընթացում։ Արդյոք համարում եք, որ Ռուսաստանը կարող է համաձայնել զիջել իր առաջնորդի դիրքը այդ երկրին։ Ես չեմ համարում, որ նրանցից որևէ մեկը պետք է առաջնորդություն ունենա։ Ըստ իս 3 համանախագահ նշանակում է 3 համանախագահ։ Պարզապես պարոն Մեդվեդևը նախորդ տարի կազմակերպում էր այդ գագաթնաժողովները։ Կարծում եմ, որ իրական առաջընթացը կրկին կարգելափակվի ձեր ընտրական գործընթացների պատճառով։ Այսպիսի հակամարտությունները մշտապես ընտրական գործընթացների պատանդի կարգավիճակում են։ Եվ ակնհայտ է, որ մինչ Հայաստանում չանցնի ընտրությունների փուլը, ոչ մի դրական տեղաշարժ չի լինի։ Շատ լավ, բայց առաջիկայում մենք ունենք ընտրություններ Ռուսաստանում, Ադրբեջանում, իսկ հակամարտությունը մնում է չլուծված։ Ճիշտ եք, սակայն կարծում եմ, որ շատ կարևոր է եւ հատկապես Ֆրանսիան, որպես Հայաստանին մոտ պետություն, այստեղ նույնպես անելիք ունի։ Այն, որ Հայաստանում ըստ էության նոր իրավիճակ է ստեղծվել։ Մասնավորապես հակամարտության վերաբերյալ խոսակցությունները ձեր երկրում այլ մակարդակի վրա են գտնվում, ինչը ես շատ բացասական եւ վտանգավոր եմ գնահատում։ Մինչեւ 2 տարի առաջ Հայաստանում ոչ ոք չէր վիճարկի այն փաստը, որ բանալին Լեռնային Ղարաբաղն է եւ կան 7 գրավված տարածքներ դրա շուրջը։
Այժմ դուք մի նոր միտում ունեք այստեղ։ Հանրային կարծիքի մեջ մամուլում որոշ պատմաբաններ պնդում են, որ անգամ 7 շրջանները պատմական հայկական տարածքներ են։ Եվ ես կարծում եմ, որ այսպիսի երևույթը չի կարող օգնել գործընթացին։ Գլխավոր խնդիրներից մեկը, որ ճգնաժամային խումբը մշտապես նշել է տարիներ շարունակ, այն է, որ ոչ Հայաստանում, ոչ Ադրբեջանում հասարակության հետ բացարձակապես աշխատանք չի տարվում։ Խաղաղությունը ենթադրելու է փոխզիջում։ Եթե խաղաղություն եք ուզում, ապա հայերը ինչ-որ բան պետք է վերադարձնեն։ Եթե ադրբեջանցիներն են ուզում, ապա պետք է նրանք ինչ-որ բան վերադարձնեն։ Հարկավոր է նախապատրաստել հանրային կարծիքը երկու երկրներում։ Նախկինում մենք տեսել ենք, թե ինչ է տեղի ունեցել այս հակամարտության հետ։ Հիշենք, որ Key West-ում երկու նախագահները եկան համաձայնության, սակայն ստիպված էին նահանջ կատարել։ Եվ կրկին Ադրբեջանի պատճառով, որովհետև մենք համաձայնել էինք։ Հարցն այն է, թե Հայաստանի որևէ նախագահ որքան հեռու կարող է գնալ ստորագրելով խաղաղության պայմանագիրը եւ վերադարձնելով 7 կամ առնվազն 5 շրջանները եւ առանց վտանգելու իր քաղաքական կյանքը մի երկրում, որտեղ լրագրողները, պատմաբանները ներկայումս գրում են, որ դրանք պատմական հայկական հողեր են։ Դրա համար եմ նշում, որ սա բացասական միտում է, եւ դուք լրագրողներդ նույնպես պետք է պատասխանատվություն ունենաք սրա համար։ Ինչ կասեք մադրիդյան սկզբունքների վերաբերյալ, արդյոք նրանք դեռ կենդանի են։ Լավ հարց է, ես վստահ չեմ, սակայն քանի որ այս գործընթացը շատ գաղտնի է, դժվար է խոսել դրա մասին։ Okay, what about democracy? Do you think democracy can help? Իսկ կարող են արդյոք ժողովրդավարական փոփոխությունները, որոնք կբերեն վարչակարգերի փոփոխության, հանգեցնել կոնֆլիկտի լուծմանը։ We can achieve the resolution of conflict. Well, democracy is always Ժողովրդավարությունն անշուշտ հաճախ օգնում է ավելի հեշտ լուծել կոնֆլիկտները, բայց ոչ միշտ։ Եթե դիտարկենք մերձավոր արևելքը, մենք կտեսնենք, թե ինչ է տեղի ունենում Իսրայելի շուրջ։ Ինչքան Իսրայելի հարևանները ժողովրդավար են դառնում եւ կախյալ հանրային կարծիքից, օրինակ Եգիպտոսը, այնքան նրանք կոշտացնում են իրենց վերաբերմունքն Իսրայելի նկատմամբ։ Միջազգային ճգնաժամային խումբը ժողովրդավարամետ կազմակերպություն չէ։ Մենք փորձում ենք լուծել հակամարտությունները պրագմատիկ տեսանկյունից։ Այդուհանդերձ կարծում եմ, այս տարածաշրջանի համար ժողովրդավարությունն իսկապես անհրաժեշտ է, հատկապես այս շրջանում։ Եթե վերադառնալու լինենք արաբական հեղափոխություններին, կարծում եմ սա իրապես մեծ պատմական էջ է, որը գրվում է այժմ։ Սակայն Ղարաբաղյան հակամարտությունը չեմ կարծում, որ այդքան կախված է ժողովրդավարությունից։ Այն կախված է երկու երկրներում փոխզիջում կառուցելու ունակությունից։ How would you define the Ինչպես կսահմանեիք Հարավային Կովկասի կարևորությունը Եվրամիության եւ Միացյալ Նահանգների համար։ Նրանցից յուրաքանչյուրն առանձին շահ է հետապնդում, թե Եվրամիության եւ Միացյալ Նահանգների շահերը համընկնում են։ their interests are the same? Չէի ասի, թե նրանց շահերը տարբերվում են։ Ավելի շուտ Եվրամիությունն ավելի շատ շահեր ունի տարածաշրջանում, քան Միացյալ Նահանգները։ Սակայն վերջինս ավելի ակտիվ խաղացող է, քան եվրոպացիները։ But European Union wants to be active and wants to take Բայց եվրոպացիները ուզում են ավելի ակտիվ դերակատարում ստանձնել։ financial role and after conflict Մասնավորապես ֆինանսական դերակատարում հարցի կարգավորումից հետո, they want to play a huge ինչպես նաև վիթխարի դերակատարում ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ այլ հարցերում։ democratization and the progress of the problems with the human rights etc. Well, I think the European Union has been playing this role. Կարծում եմ Եվրամիությունն այս դերը կատարել է, ֆինանսավորել է մի շարք ծրագրեր։ Նրանք միշտ ունեցել են իրենց հատուկ ներկայացուցիչը տարածաշրջանում։ Ուստի քաղաքական առումով Եվրոպական միությունն իսկապես ցանկանում է ներգրավված լինել So այստեղ։ politically the European Union really wants to be engaged here. Հարցն այն է, թե ինչպիսին կլինեն եվրոպացիները ֆինանսական ճգնաժամից հետո։ Կարծում եմ ճգնաժամը ուղղակի ազդեցություն կունենա եվրոպական բյուջեների եւ ռազմական բյուջեների վրա։ Direct consequences on European budgets, on European defense budget, because the question you're asking Խաղաղության համաձայնագրի կնքումից հետո հարց է ծագում, թե ինչպիսի զորքեր են տեղակայվելու գրաված տարածքներում։ What kind of troops do you deploy in the Եվ իմ կարծիքով լավագույն լուծումը կլինի Եվրամիություն Ռուսաստան ընդհանուր առաքելությունը։ The answer would the best outpost of troops would be a common mission between the European Union and Russia. Բայց չէ՞ որ Մինսկի խմբի համանախագահները չեն կարող մաս կազմել խաղաղապահ առաքելությանը։
peacekeepers. Այդպիսի մի բան օդում կա եւ դուք թերևս ճիշտ եք, սակայն խնդիրը լինելու ունենալ մի կազմ, որը շահած կլինի երկու կողմերի վստահությունը։ Of troops that can attract Agreement between that can attract the confidence of the two parties, right? And how would you do you see Ինչպիսին եք տեսնում Բրյուսելի, Մոսկվայի եւ Վաշինգտոնի շահերի համատեղումը տարածաշրջանում։ Ինչպես կգնահատեք հեռանկարները։ assess the perspectives? Well, I would say the common interest. Ըստ իս այդ երեքի ընդհանուր շահը միանշանակ կայունությունն է այս շատ կարևոր աշխարհաքաղաքական միջանցքում։ Strategic corridor. Այն ներկայումս կտրտված է մի քանի գծերով, որոնք ներկայումս չի կարելի հատել Լեռնային Ղարաբաղ, Հարավային Օսիա, Վրաստան եւ Աբխազիա, Վրաստան։ Եվ այս իրավիճակը անբարենպաստ է գերտերություններից յուրաքանչյուրի համար։ Սա ընդհանուր շահ է։ Սակայն երբ գալիս ենք էներգետիկայի դաշտ, տեսնում ենք, որ Ռուսաստանի եւ Եվրամիության միջև շահերի բախում կա։ For everything we've seen, I mean, Russia is on one Ռուսաստանը side, Եվրամիության միակ էներգետիկ գործընկերն է։ single energy partner of the European countries, and on the other side, it has been Իսկ եվրոպացիները ձգտում են գտնել նոր ուղիներ դեպի կենտրոնական Ասիա։ So there you have Այստեղ մենք ունենք շահերի հակասություն։ of interest that will be clear. The United States, Միացյալ Նահանգներն առաջիկա տարիներին մեկուսացման քաղաքականության շրջանակներում կգտնվեն։ probably in a mood of more isolationism after the war in Iraq, the war in Afghanistan. Իրաքյան եւ աֆղանական պատերազմներից հետո այժմ էլ Լիբիայում նրանք չէին ցանկանում ներգրավվել։ The NATO bombing of Libya. ՆԱՏՕ-ի ռմբակոծությունը սկսեց որպես ֆրանս-բրիտանական գործողություն։ And you are in Դուք Հայաստանում եք մասնակցելու համաժողովին։ Ինչ համաժողով է դա։ Well, it's a conference organized by the Այդ համաժողովը կազմակերպված է Միացյալ Նահանգների զարգացման ծրագրի եւ բաց հասարակության հիմնադրամի Միացյալ Նահանգների կողմից ներկայիս ժողովրդավարության թեմայով։ Կքննարկվեն ժողովրդավարության խնդիրները։ Հարցերը, որոնք ես եմ բարձրացնելու, վերաբերում են մասնավորապես Եվրամիությանը, որոնք պետք է լինեն այդ կառույցի առաջնահերթությունները, ինչպիսիք պետք է լինի իրադրությունը Հյուսիսային Աֆրիկայում, որը նույնպես Եվրոպայի սահմանն է։ it's also European borders, right? Եվ երբ տեսնում եք, թե ինչ է կատարվում ԱՊՀ երկրներում անկախության ձեռքբերումից 20 տարի անց, նրանցից քանիսն է ժողովրդավարական։ How many of them are real democracies? Կարծում եմ սա ժողովրդի խնդիրն է։ Եթե մարդկանց մոտ առկա է սոցիալական ապաթիա, եթե նրանք ոչինչ չեն պահանջում, թերևս ժողովրդավարացման արտաքին գործիքները սահմանափակ հնարավորություններ ունեն։ Շնորհակալություն։ Thank you. Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Միջազգային ճգնաժամերի խմբի Եվրոպայի բաժնի պատասխանատու փոխնախագահ այդ կազմակերպության Ալեն Դելետրոն։ Շնորհակալություն, կհանդիպենք։